Տիկին Սամսոնյան վարչապետ Նիկոլ Փաշինյանը 3 իր հարցազրույցում եւս մեկ անգամ խոսեց արտահերտ ընտրությունների անցկացման մասին, ասած որ պատասխանատվությունից չի խուսափում եւ արտահերտ ընտրություններ անցկացնելու մի քանի տարբերակներ կան. Ընդհուպ իր հրաժարական երկու անգամ խորհրդարանը չընտրի, լուծարվի եւ արտահերտ ընտրություններ լինեն նաեւ սահմանադրական փոփոխությունների տարբերակով։ Դուք արդյոք քննարկել եք եւ արդյոք ձեզ համար վարչապետի այս առաջարկը ընդունելի է թե ոչ։ Մեզ համար եղել է օրակարգ վարչապետի հրաժարականի, որից հետո մենք ներկայացրել ենք մեր ճանապարհային քարտեզը, բայց արտահերտ ընտրությունների օրակարգ մենք չունենք։ Եվ խոսել ենք այն մասին, որ այս իրավիճակում հապշտապ կերպով անցկացնել արտահերտ ընտրություններ լինելու է վտանգավոր և ոչ արդյունավետ։ Ոչ արդյունավետ, որովհետև հանրությունը պատրաստ չէ այդ ընտրություններին, մենք ունենք հումանիտար աղետ, մենք ունենք սոցիալ-տնտեսական ծանր իրավիճակ, նաև առկա է բարոյահոգեբանական շատ ծանր մթնոլորտ և պիտի ժամանակ տրամադրենք մեր քաղաքացիներին, որպեսզի իրենք կարողանան կատարվածից ուշքի գալ և այնպիսի ընտրություն, գիտակցաբար այնպիսի ընտրություն կատարեն, որպեսզի մենք նորից չհայտնվենք այն իրավիճակի մեջ, որում եղել ենք այս 2.5 տարի հապշտապ ընտրության պատճառով։ Եվ վտանգավոր է այն իմաստով, որ կան զինված խմբեր, կա չափազանց մեծ չափաբաժին ատելության մթնոլորտի անհանդուրժողականության, և չի բացառվում, որ ընտրաշավը, որին կմասնակցեն քաղաքական ուժերը, կարող է լինել տեղի ունենալ ոչ առողջ մթնոլորտում, հա, մենք կարող ենք ականատես լինել բազմաթիվ բախումների, սպառնալիքների, և ընդհանուր կխաթարվի ընտրության մթնոլորտը, և հետևաբար մենք չենք կարող այդտեղ ակնկալել, որ լինեն արդար թափանցիկ ընտրություններ։ Տեսեք, բայց Նիկոլ Փաշինյանը կոնկրետ ժամանակահատված չի մատնանշում, ասում է, հրավիրում է ձեզ արտախորհրդարանական ուժերին, խորհրդարանական մյուս ուժին, երկխոսության է հրավիրում և ասում է, դուք և ժամկետ առաջարկեք, և առաջարկեք ինչ կերպ կարելի է անցկացնել այդ ընտրությունները, գուցե ընտրական օրենսգրքի բարեփոխումներ լինեն, գուցե իրավիճակի կայունացումից հետո լինի, չեք պատրաստվում երկխոսության գնալ։ Հաշվի առնելով նաև այն, որ մենք պահանջում ենք վարչապետի հրաժարականը և ասել ենք, որ արդար թափանցիկ ընտրություններ կազմակերպելու հարցում կարող ենք վստահել ինքներս մեզ, այսինքն մենք առաջադրել ենք մեր վարչապետի թեկնածուին և այդ թեկնածուի համար կազմել ենք ճանապարհային քարտեզ, որի ամենավերջին կետը արտահերտ ընտրություններն են։ Ոչ այս իշխանությանը կամ որևէ այլ մեկ ուժի մենք չենք կարող վստահել արտահերտ ընտրությունների անցկացումը։ Եվ բացի դա, պետք է նշեմ, որ մենք այս ընթացքում ականատես ենք լինում, որ վարչական ռեսուրս է օգտագործվում վարչապետի այցերի համար, վարչապետի միջոցառումների համար, և այդ վարչական ռեսուրսը մենք չենք կարող երաշխավորված լինել, որ այն չի կիրառվելու ընտրություններին ևս։ Նիկոլ Փաշինյանը ասում է, ապացույց չկա, որ իրենք վարչական ռեսուրս կկիրառեն, և որպես օրինակ նախորդ ընտրությունների փորձն է բերում։ Մենք տեսել ենք բազմաթիվ գրառումներ այն մասին, որ պետական համակարգի աշխատողներին ստիպել են այս կամ այն գործը կատարել, հա, այս կամ այն միջոցառմանը մասնակցել, դրա մասին կան հրապարակային գրառումներ, և դա է նաև մեզ հիմք տալիս մտածելու, որ կա իսկապես այդ խնդիրը, առկա է խնդիրը, որ օգտագործում է վարչական ռեսուրս։ Բացի այդ, մենք այդ աջակիցների, հա, ցուցարար աջակիցների շարքում նաև իդենտիֆիկացնում ենք, նույնականացնում ենք մարդկանց, ովքեր աշխատում են պետական համակարգում։ Սրանք փաստեր են, որոնք պիտի ուսումնասիրվի և պարզ կդառնա, որ այո, միգուցե վարչական ռեսուրսը չարաշահում է իշխանությունը։ Իշխանությունը նույնը ընդդիմության ակցիաների, հանրահավաքների մասին է ասում, ասում է, չգիտեմ, մարդկանց սպառնում են աշխատանքից հեռացնելով և այլնով։ Ես դրա մասին որևէ փաստեր չունեմ, եթե կան հրապարակումներ, մենք կարող ենք դա նայել, բայց այստեղ հարցը այն չէ, որ Նիկոլ Փաշինյանը մեղադրում է ընդդիմությանը, հա, ինչ-որ ռեսուրս չարաշահելու, այստեղ հարցը այն է, որ մենք ոչ մեկին չենք վստահում, և փողոցի ուժերին չենք վստահում, և Նիկոլ Փաշինյանին չենք վստահում արտահերտ ընտրություններ անցկացնելու հարցում, մենք այդ հարցում միայն վստահում ենք մեզ։
Տեսեք դուք պնդում եք, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հրաժարական տա, ինքն էլ ասում է, որ հանրության մի հատվածը պահանջում է իր հրաժարականը, մյուս հատվածը չի պահանջում իր հրաժարականը։ Այդ դեպքում ասում է, ինչու պիտի լսել մի հատվածի ձայնը եւ չլսել այն մյուս հատվածի ձայնը։ Այդ դեպքում ըստ իշխանության լավագույն տարբերակը արտահերտ ընտրությունների գնալն է, դուք այդպես չեք կարծում։ Իսկ ինչ է պահանջում այս պահին պետության շահը։ Մենք կարող ենք մեզ այս պահին թույլ տալ այդ շռայլությունը ունենալ պետության գլխին մի ղեկավար, որը որևէ բանակցություններում չի կարողանում հայանպաստ լուծումներ տալ հետպատերազմյան իրավիճակում այն ստորագրված խայտառակ փաստաթղթի հետևանքների համար։ Մենք տեսնում ենք մի ղեկավար, որը ըստ էության որպես բանակցող չունի այլևս կարողություն եւ չունի լսելիություն, հա, եւ հայտնվել ենք մի իրավիճակում, որ փաստացի երկրի ղեկավարումը տապալված է, պետական համակարգը պարալիզացված է, նույնիսկ ներքին ներքաղաքական հարային կառավարման համակարգում, հա, Փաշինյանը որպես առաջնորդ այլևս չի կարողանում կազմակերպել երկրի աշխատանքը, պետության աշխատանքը։ Հետևաբար այստեղ հարցը այն չէ, որ մի մաս ուզում է նա գնա, մի մաս ուզում է մնա, այստեղ հարցը այն է, որ ինչ է այս պահին դրված նժարին։ Այս պահին իմ կարծիքով նժարին դրված է պետություն ունենալ չունենալու հարցը, եւ այս պարագայում բնականաբար պատասխանը մեկն է, այս ղեկավարով, այս վարչապետով, այս բանակցողով մենք տապալում ենք, որպես պետություն մենք տապալվում ենք, եւ օր-օրի մեր խնդիրները գնալով ավելի են խորանում, գնալով ավելի են շատանում։ Սա պետք է դնել քննարկման, ոչ թե հրապարակում հայտնված աջակիցներն են ճիշտ, թե օպերայի հրապարակում հայտնված աջակիցներն են ճիշտ, եւ ըստ էության փորձը արվում ընդհանուր հա հարային պահանջը, որը կա, եւ կա, ես կարող եմ ասել, կա մի մեծ բազմություն մարդկանց խումբ, որոնք լռում են, այսինքն չեն մասնակցում փողոցի ակցիաներին, չեն Facebook-ում չեն անում գրառումներ, բայց նրանք վստահ են, որ վարչապետը պիտի գնա հրաժարական տա։ Հիմա այս մարդկանց լռությունը փոխակերպել եւ ներկայացնել որպես վստահության գործոն, ես կարող եմ ասել, իշխանության կողմից դա ազնիվ չէ։ Հիմա տեսեք, կարծես թե իշխանության շրջանում համենայն դեպս Նիկոլ Փաշինյանի հրաժարականի օրակարգ չկա։ Այդ դեպքում իրավիճակի կայունացումը ինչպես եք տեսնում, ինչպես եք պատկերացնում։ Իրավիճակի կայունացումը պատկերացնում ենք հետևյալ կերպ. ազգային ժողովի իշխող խմբակցությունը պետք է հասկանա, որ այս վարչապետը չի կարող մնալ անցկացնել արտահերտ ընտրություններ եւ սկսի քննարկումներ ազգային ժողովում ժամանակավոր կառավարություն անցումային կառավարություն ստեղծելու հարցը։ Մենք այդպես ենք տեսնում իրավիճակի հանգուցալուծումը, որը կլինի առանց բախումների, որը չի լինի առանց հապշտապ ընտրություններ կազմակերպելու խոստումներով, եւ կթուլացնի նաեւ այն ներքաղաքական լարվածությունը, մթնոլորտը, որը այսօր գոյություն ունի։ Իսկ այդ մթնոլորտը որքան որ շարունակվում է, դա կարող է հանգեցնել ի վերջո բախումների։ Դուք տեսաք, թե ինչ է կատարվել այսօր ազգային ժողովի մոտ, հա, անընդհատ լինելու են այդպիսի բախումներ, որովհետև ատելության մթնոլորտը գնալով սրվում է, հայհոյանքը շատանում է, եւ ինչ որ մեկի նյարդերը ինչ որ պահի տեղի է տալու, կամ իշխանության նյարդերը տեղի է տալու, ոնց որ այսօր մեր պատգամավորների, իշխանական պատգամավորների նյարդերը տեղի տվեցին, կամ ընդդիմության փողոցում պայքարող ընդդիմության ներկայացուցիչների եւ նրանց սատարողների նյարդերն են տեղի տալիս, որ նրանք այդքան պայքարում են, բայց Փաշինյանը չի հեռանում։ Ես ճիշտ հասկացա, որ համենայն դեպս ձեր քաղաքական ուժը չի պատրաստվում արտահերտ ընտրությունների անցկացման վերաբերյալ գնալ երկխոսության։ Մենք նման օրակարգ այս պահին չունենք։ Մենք ունենք օրակարգ վարչապետի հրաժարականի եւ անցումային կառավարություն ստեղծելու։ Շնորհակալ եմ։